Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանի հանձնարարականի համաձայն ոստիկանության մարզային ստորաբաժանումների ծառայողները հունիսի 15-ին և 16-ին իրականացրել են ուժեղացված ծառայություն հասարակական կարգի պահպանության երթևեկության անվտանգության բարձրացման, ինչպես և հանցագործություններն ու իրավախախտումները կանխելու և բացահայտելու նպատակով։ Ոստիկանության Արատի մարզային վարչության և Արատի մարզասպասարկող ճանապարհային ոստիկանության ծառայողներն ուժեղացված ծառայության շրջանակներում օպերատիվ տվյալների հիման վրա ստուգումներ են իրականացրել մի քանի տասնյակ հանցավոր հեղինակությունների բնակության վայրերում։ Տարբեր հանցագործությունների կասկածանքով ոստիկանության Արտաշատի, Մասիսի և Արատի բաժիններ բերման են ենթարկվել 33 հանձ։ Բերման ենթարկվածներից մեկի մոտ հայտնաբերվել է թմրամիջոց։ Հայտնաբերվել են նաև ճանապարհային երթևեկության կանոնների կոպիտ խախտումներ թույլ տված առանց վարորդական իրավունքի վկայականի տրանսպորտային միջոցը առանց համարանիշերի շահագործող 4 վարորդ, որոնց մեքենաները տեղափոխվել են պահպանվող հատուկ տարածքներ։ Բացի այդ, ճանապարհային երթևեկության կանոնների տարբեր խախտումների փաստերով կազմվել է շուրջ 139 արձանագրություն։ Ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության և մարզասպասարկող ճանապարհային ոստիկաններն Աշտարակում, Ապարանում, Թալինում և այլուր իրականացրած ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 114 խախտում, որոնց փաստերով կազմվել են արձանագրություններ։ Պրոֆիլակտիկ միջոցառումներ իրականացնելու համար բաժիններ են բերվել մարզում բնակվող քրեական հեղինակություններ, այդ թվում այսպես կոչված օրենքով գող։ Կոտայքի մարզում իրականացրած երկորյա ուժեղացված ծառայության ընթացքում մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումների, ինչպես և ճանապարհային ոստիկանության ծառայողները հայտնաբերել են երթևեկության կանոնները կոպտորեն խախտած 66 վարորդի, որոնց նկատմամբ կազմվել են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Տարածքային բաժինների պահպանվող հատուկ տարածքներ են տեղափոխվել 16 մեքենա, որոնցից 6-ի վարորդներն ալկոհոլ օգտագործած են եղել, 2-ին վարորդական իրավունքի վկայական չեն ունեցել, մյուսներին նայլ խախտումների համար։ Ծառայողները տարբեր կասկածանքներով բաժիններ բերման են ենթարկել 5 քրեական հեղինակության և 13 նախկինում դատապարտված անձանց։ Բերման են ենթարկվել նաև անձինք, որոնք չարամտորեն չեն ենթարկվել ոստիկանության ծառայողների օրինական պահանջներին։ Արմավիրի ոստիկաններն են ուժեղացված ծառայության արդյունքում հայտնաբերել են ոչ թափ 14 վարորդի, որոնց մեքենաները տեղափոխվել են պահպանվող հատուկ տարածքներ։ Ընդհանուր առմամբ երկորյա ուժեղացված ծառայության ընթացքում պահպանվող հատուկ տարածքներ են տեղափոխվել 63 մեքենա։ Տարբեր կասկածանքներով, ինչպես և ոստիկանի օրինական պահանջը չկատարելու համար, ոստիկանության Արմավիրի մարզային վարչության տարածքային բաժիններ բերման են ենթարկվել ու բերվել 147 անձ, մի քանի դեպքով հարուցվել է վարչական վարույթ։ Ուժեղացված ծառայություն են իրականացրել նաև ոստիկանության Լոռու մարզային վարչության ու ենթակա բաժինների, ինչպես և Լոռին սպասարկող ճանապարհային ոստիկանության ծառայողները։ Արդյունքում հայտնաբերվել են ճանապարհային երթևեկության կանոնների 54 խախտում։ Հայտնաբերվել և պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել ապօրինի փայտանյութով բարձված 1 բեռնատար։ Սյունիքի ոստիկանները ևս ուժեղացված ռեժիմով ծառայություն են իրականացրել մարզի ողջ տարածքում, հայտնաբերելով վարորդների, որոնք իրենց գործողություններով վտանգել են ճանապարհային երթևեկության անվտանգությունը։ Նրանց մեքենաները տեղափոխվել են բաժինների պահպանվող հատուկ տարածքներ, իրավախախտումների փաստերով էլ կազմվել են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Ոստիկանության Սյունիքի մարզային վարչության և ենթակա ստորաբաժանումների ծառայողները բաժիններ են բերել նախկինում դատապարտված քրեական հեղինակությունների, ինչպես և այսպես կոչված օրենքով գողի, որոնց հետ տարվել են պրոֆիլակտիկ բնույթի բացատրական աշխատանքներ։ Ոստիկանության Շիրակի մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումների, ինչպես և ճանապարհային ոստիկանության ծառայողներն ուժեղացված ռեժիմով ծառայություն իրականացրել են 84 կարգախմբերով, որոնք հետիոտ են և մեքենաներով շրջել են ողջ մարզով և հայտնաբերել մի շարք իրավախախտումներ։ Կարգազանց 155 վարորդի նկատմամբ կազմվել են վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրություններ։ Տարածքային ստորաբաժանումներ տարբեր կասկածանքներով բերման են ենթարկվել բազմաթիվ անձինք, այդ թվում քրեական հեղինակություններ։ Հայտնաբերվել են սառը զենքեր ու մեկ հետախուզվող անձ։ Ստուգումներ են իրականացվել մարզում գտնվող այսպես կոչված օրենքով գողերի բնակության հասցեներում։ Վայոց ձորի ոստիկանները ևս իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 17 խախտում։ 4 մեքենա էլ տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք, հայտնաբերվել է նաև լռության կանոնների խախտման 1 դեպք, որի փաստով կազմվել է արձանագրություն։ Տարածքային բաժիններ են հրավիրվել նախկինում դատապարտված մի խումբ անձինք, որոնց հետ տարվել են պրոֆիլակտիկ բնույթի աշխատանքներ։
Գեղարքունիքում մարզային ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողներ հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 155 խախտում, որոնց փաստերով ևս կազմվել են համապատասխան արձանագրություններ։ Պահպանվող հատուկ տարածքներ են տեղափոխվել 67 տրանսպորտային միջոց, որոնց վարորդներն իրենց գործողություններով սպառնալիք են ստեղծել երթևեկության անվտանգության նկատմամբ։ Տարբեր կասկածանքներով բաժիններ բերման են ենթարկվել ավելի քան 80 անձ, կատարվել են խուզարկություններ, հայտնաբերվել թմրամիջոց։ Ուժեղացված ծառայության ընթացքում ոստիկանության Վարդանիցի բաժնում արձանագրվել է ապօրինի պահվող զենքզինամթերքի կամավոր հանձնման դեպք։ Ոստիկանության մարզային ստորաբաժանումների ուժեղացված ծառայության մասին պատմող տեսաչարը եզրափակենք անդրադառնալով Տավուշի ոստիկանների աշխատանքին։ Ճանապարհային ոստիկանության և բաժինների ծառայողների կողմից պահպանվող հատուկ տարածք են տեղափոխվել 39 տրանսպորտային միջոց, որոնցից միայն 16-ի վարորդները չեն ունեցել համապատասխան փաստաթղթեր։ Իջևանի, Դիլիջանի, Տավուշի և Նոյեմբերյանի բաժիններ են բերվել մարզում ապրող քրեական հեղինակություններ ու նախկինում մի քանի անգամ դատապարտված անձինք, որոնց հետ տարվել են պրոֆիլակտիկ բնույթի աշխատանքներ։ Տարբեր կասկածանքներով հիշյալ բաժիններ բերման են ենթարկվել նաև մի խումբ անձինք։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության մայրաքաղաքը և մարզերը սպասարկող ստորաբաժանումները նույն հետևողականությամբ ու վճռականությամբ շարունակելու են ուժեղացված ծառայություններ իրականացնել ողջ երկրում։ Հանդուրժողականություն և ներողամտություն չցուցաբերելով իրավախախտների և օրինախախտների նկատմամբ։ Հարգելի քաղաքացիներ, հորդորում ենք պահպանել օրենքը։